Բարի երեկո։ Մինչև չեմ ասում բարին ընձեզ սիրելի բարեկամներ, մինչև ձախ ականջակալի մեջ չեմ լսում Կոլայի «Սկսեցինք գո» տեքստը, ես չեմ կարողանում սկսել մեր հաղորդումը։ Ահա, լսեցի եւ հիմա պատրաստ եմ շարունակել հաղորդումը։ Սիրելի ներուստադիտողներ, այսօր խոսելու եմ մի շատ հետաքրքիր անձնավորության մասին։ Լևոն Թուխիկյան, հայկական ՍՍՀ ժողովրդական արտիստ։ Եթե Կարթակ Թուխիկյանի կենսագրականի մասին նյութեր, ապա անգամ դրանք շատ տպավորիչ են, այսինքն միայն գրածը բավական է, որ դուք երկար ժամանակ ծախսեք ծանոթանալու նրա կենսագրականի հետ։ Լևոն Թուխիկյանը ծնվել է 31 թվականի մարտի 22-ին Խորհրդային Հայաստանի Լենինական քաղաքում։ 55 թվականին ավարտել է Երևանի Գեղարվեստ-Թատերական ինստիտուտի դերասանական ֆակուլտետը։ 75 թվականին ավարտել է Երևանի Գեղարվեստ-Թատերական ինստիտուտի ռեժիսորական ֆակուլտետը։ 1955-ից 1966 թվականներին Երևանի Սունդուկյանի անվան թատրոնի դերասան է եղել։ 66 թվականից նորաբաց Երևանի դրամատիկական թատրոնի դերասան։ Խաղացած դերերից են «Պարատով» Աստրոսկո Անոժիտը, «Ռիչարդ III» Շեքսպիրի «Ռիչարդ III»-ում, «Մամյան» Վերջին ուսուցիչը Վարդգես Պետրոսյանի պիեսում, «Դեմենիկո դե Ֆիլիպոյի Ֆիլումենո Մարտուրանո» պիեսում, «Թափառնիկոս» Պարոնյանի «Ատամնաբույժ Արևելյան» պիեսում, «Մեկ Գրեգոր» Սարոյանի «Իմ սիրտը լեռներում է» բեմադրության մեջ, որի ռեժիսորն է հանդիսացել ինքը Թուխիկյանը։ Ուզում եմ շեշտել, որ Թուխիկյանի այս բոլոր դերակատարումները ես բախտ եմ ունեցել տեսնել։ Արերե բեմադրություններ, Դուրեմատի խաղում ենք Ստրինբերգ, դա 93 թվականին, Զորար Խալափյանի «Հայրական տունը», նույնպես Երևանի դրամատիկական թատրոնում, Կանաչ Ստվեր Գյումրու թատրոնում և նույն դրամատիկական թատրոնի բեմում։ Հերուստատատրոնում Թուխիկյանի խաղացած դերերի ցանկը պարզապես ավելորդ եմ համարում թվարկել, որովհետև նրանք շատ-շատ են։ Իսկ ֆիլմերը, որտեղ խաղացել է Թուխիկյանը, ես ուզում եմ առանձնակի շեշտել։ «Սուրեն, ինչու է աղմկում գետը» 1958 թվական, «Ռուբեն, Վերջին նետում» 1966 թվական, «Ցոլակ Դարփինյան, Նվագախմբի տղաները» 1960 թվական։ Այս ֆիլմերը հայ ֆիլմ կինոստուդիայի արտադրություններն են։ Բոլոր ֆիլմերում էլ Թուխիկյանը խաղացել է պարզապես հրաշալի և խորհուրդ եմ տալիս մեկ անգամ ևս դիտել այդ ֆիլմերը։ Ափսոս միայն, որ այդ արտիստին հետո այլևս չէին նկարահանում։ Պատճառը չգիտեմ, միայն ասեմ, որ իսկապես ափսոս։ Լենինականում ծնված Թուխիկյանին հանգիստ կարելի էր ասել և անվանել «Երևանցի»։ Վստահաբար կարող եմ ասել, որ մեր քաղաքի գույներից էր նա։ Բազմազբաղ արտիստը միշտ ժամանակ էր գտնում և հաճախ նրան կարելի էր տեսնել մեր քաղաքի տարբեր սրճարաններում, արվեստագետ ընկերների հետ շրջապատված, գրողներ, նկարիչներ, դերասաններ, նրանց հետ միշտ արվեստի շուրջ ծավալվող վեճերի կիզակետում էր գտնվում Լևոն Թուխիկյան։ Հիմա դիտեք մի փոքրիկ, վախենում եմ անգամ ասել հատված, մի փոքրիկ նյութ, որտեղ Լևոն Թուխիկյանն է։ Այս նյութը այնքանով է հետաքրքիր, որ Լևոն Թուխիկյանը գտնվում է մեր սիրած Սկվազնյակ կաֆեում, սրճարանում։ Սկվազնյակ սրճարանից ցավոք շատ քիչ ժապավեններ են պահպանվել, և անգամ այս մի քանի վայրկյան ժապավենը կարծում եմ, որ ձեզ բավականություն կպատճառի։ Խնդրեմ, վայելեք։ Thank you.
Թուխիկյանի հետ մենք ծանոթ էինք, բայց նրա հետ մտերմացանք, երբ Լևոն Թուխիկյանը իր երկու անբաժան ընկերների հետ, Գուժ Մանուկյանի եւ Վլադիմիր Մսրանի հետ որոշեցին հիմնել թատրոն հիմնադրամ։ Ինձ էլ հրավիրեցին, որպեսզի ես օգնեմ հիմնադրամի կայացմանը։ Չեմ ուզում շատ խոսել ինչպես եւ երբի մասին։ Պարզապես ուզում եմ ցուցադրել մի տեսանյութ հարցազրույց, որ նկարահանել եմ այդ ժամանակահատվածում։ Այդ հարցազրույցը ես նկարահանել եմ հեռավոր 1995 թվականին։ Եվ կարծում եմ, այսքան ժամանակ անց Թուխիկյանի հետ առած այդ հարցազրույցը այժմիական է։ Եվ այսպես, ինչպես դիմում էին իրան։ Նայեք, վայելեք, Լև Սիմեոնիչ Թուխիկյան, արտիստ։ İlhan, bir portem kes. Kuzenin ana alıya, bu aslında Moskut ses zorvats. Zaman o geldi var, da tabii bir bak çözümü ses keser. Senin kartın sunduk yan tadrımız. Ayo, mek de çeyin kavartır. Armen Gulagyan'ı kursumu iyi, sat para he. Reisor, aveli mec mangavar jis çem tesel, çem et patkeratsnum, çenaz huysunan vor kalinen, ayo, aypisi mangavar jiner. Որտեվ նա դարձրեց ինձ մեր մերկուրսին, օրինակ ինձ եւ Շաում Ղազարյանին դեռ չէին կավարտել մեզ Տարան Սունդուկյանի թատրոն Վարդան Աջմյանի ժամանակ նամուսում զբաղվելու համար։ Եվ այդպես 10 տարի ես Սունդուկյանի թատրոնում, հետո 65 թվականների քաղաքական այդ ինչ որ բաներ ստիպեցին, որ ես ինձ վռնդեն Սունդուկյանի թատրոնից եւ Եվ վռնդելու էին, որովհետև ես Արուսևագի խմբի մեջ էի այդ ժամանակ, մի քիչ այն ժամանակների համար շատ համարձակ բաներ, շատ խոշոր մարդիկ էին, Սողոմոն Սողոմոնյան, Վարագ Արագելյան և ուրիշ պրոֆեսոր դոկտորներ, այդպես խումբեր, մեծ խումբեր, 10 հոգուց բաղկացած, ես էլ ամենաջահելն էի, նրանց մեջ էի։ Այդ 65 թվականից հետո արդեն ինձ որոշել էին հեռացնել թատրոնից, և եթե չլներ Գուրգեն Ջանիբեկյանի նման մեծ մարդ, մեծ արտիստը, երևի թե ես Երևանում չկարողանայի աշխատել։ Որտեղ որքան ինձ հայտնի է, դրանից հետո դուք դրամատիկ թատրոնը հիմնեցիք Հրաչյա Ղափթանյանի հետ։ Շատ հետաքրքիր զուգադիվություն է, որովհետև հենց որ Վարդան Աջմյանի կաբինետից աշխատասենյակից ես դուրս եկա, ընկճված և արդեն վռնդված, Ղափթանյանը միջանցքում, ոնց որ թե նա գիտեր այդ խոսակցությունը, ինչ է տեղի ունենալու ինձ հետ, բան և այլը, նա մտավ թևս, քաշեց մի կողմ և ասաց, Լևոն, ոչ մի տեղ չես քնալու, միասին թատրոն ստուդիա ենք ստեղծելու։ Թատրոն ստուդիա, ես հրաժարվեցի, բայց ինքը ասաց, մնացած ես կհարթեմ, այսինքն այդ իմ հետ կապված բանը, և իսկապես նա արեց այդ բանը, ես երախտապարտել նրան, և ոչ միայն դրա համար, որ ես մնացի մայրաքաղաքում, այլ նաև այն, որ եթե չլիներ Ղափթանյանը, ուրիշ ոչ ոք չէր կարող, ինչու եմ ես դա ասում, որովհետև այդ ժամանակ թատրոն ստեղծելը, նույնն էր, ինչ որ ասենք, եկեղեցի կառուցելը, սոսկալի բան էր, Վաղարշյանն ուզում էր, չկարողացավ, նույնիսկ Գուլագյանը, Ջանիբեկյանը չկարողացան անել այդ բանը, թատրոն ստեղծելը, մի խոսքով բարդ բան էր դա, և Ղափթանյանը ինչն էր, որ մենք տարբեր բնավորություններ ունեինք, ինքը ինձ չէր սիրում, այսինքն մենք ընկերներ չէինք կարող լինել, ես էլ իրան չէի սիրում, չէինք, տարբեր մարդիկ էինք մենք, բայց հարգանք, ես հարգում էի նրան, ինքն էլ, ինչու էր այդպես մեր երկուսի մեջ ստեղծվել այդ մտերմիկ կապը, այսինքն հարգանքի հենքի վրա կառուցված։
նրանից էր, որ ինքը ուզում էր ապացուցել, որ ինքը ռեժիսոր է, իսկ ես էլ 10 տարի Սունդուկյանում այնուամենայնիվ չէի կարողանում ապացուցել, որ ես դերասան եմ, այսինքն զուգադիպեց մեր երկուսի ցանկությունները և ծնվեց դրամատիկական թատրոնը, երեքով ստեղծեցինք, Ղափլանյանը, Ասլամազյանը, Ալբերտ Ասլամազյանը, հրաշալի գործիչ, թատերական գործիչ, այո, և ես էլ նոր ստեղծված երիտասարդ, անփորձ դերասանների հետ աշխատում ենք, և այդպես ծնվեց մի հրաշալի թատրոն, որը շատ կարճ ժամանակում նվաճեց նույնիսկ մոսկովյան բեմերը։ Ասել եք, որ դուք թագավորը պաշտ եք։ Ասել եմ, չէ, ասել եմ, ինչու, ինչու, գիտեք, դա հենց նենց չի էլի, որ ասենք թե թագավոր սիրում ես դեր, այսօր ասես թագավորը պաշտ, կասեն բանա, տեսլը, ինչ, բանա, աչա, ծախ, ինչ-որ անուններ կկպցնենք, ասեն, որ դա ռեակցիոն բանա եւ այլն, ինչու թագավորը պաշտ, որովհետեւ եթե մենք թագավորներ չենք ունեցել, կամ ունեցել ենք ու այդպես հեշտությամբ մի բուրգ կոլեգով ծախել ենք Տիզբոնին, Հռոմին, Օսին, հասկանում ես, այդ դրանից ինչպես կարող է, եթե ազգ ենք, պետք ունենանք պետություն, իսկ եթե ունես պետություն, պետք ունես պետության գլուխ, իսկ այս ժամանակ թագավորն է, եւ հիմա էլ թագավոր, որը պրեզիդենտ բառը ինձ, այնքան էլ կամ նախագահ, հատկապես նախագահ բառը ինձ դուր չի գալիս։ Մանավանդ հիմա շատ նախագահ էր կան, չէ՞։ Հիմա ես էլ եմ նախագահ, չէ, ինչ ոնց էլ։ Օլի, թատրոն հիմնադրամի նախագահ։ Հիմնադրամի, չէ, համանախագահ։ Համանախագահ։ Տեսնեք։ Ավելի շատ, ավելի ճիշտ կլեր թագավոր։ Ու թագավորը դա սիմվոլիկ բնույթ է կրում, թագավոր լավ է էլի, հայ ժողովուրդ ունի թագավոր, դա նշանակում հայ ժողովուրդը հզոր է, բանակ ունի, արդյունաբերություն ունի, տնտեսություն ունի, մի խոսքով թագավորը չսիրում բանա, չգիտեմ, հայերենում արքա ավելի լավ է հնչում, բայց թե արքան էլ մի քիչ պալադագանի հետ կապ ունի, թագավորը ասում են թագավոր մարդ էր, չէ՞։
Օրինակ ին բաբին ասում էին թակավոր մարդ էր արքամա։ Արքան ես դարա բեմի մարդ։ Ես ուզում եմ այդ հարցը տալ հիմա, քանի արքա եք խաղացել, քանի։ Մի թերթում ինձ քննադատել էին, չեմ ուզում անունը տալ այդ թերթին, եւ ինձ համադրել էին, ուզում էր ասել, որ խեղճ յորիկ, այսինքն ես բանամ կծնող եմ, այսինքն ինձ չճանաչող մարդը կարող է նման բան ասել, բայց երբ որ ինձ բեմից գիտեն, բեմում ես երբեք ոչ օզրիկ եմ խաղացել, ոչ էլ լակե, ծառա, այդպիսի բան չեմ խաղացել, ես միշտ խաղացել եմ այն ինչ որ ես երևի թե կա մեջս տեսնում էր իրենք, եւ այդ օրերին ես ուզեցի պատասխան գրել, հետո ասեցի ում դեմ եմ գրում եղա, մի հատ դոցենտ էր ինչ որ մանկավարժական ինստիտուտից, ծիծաղս եկավ եւ անց այդ կողքից, բայց դա ստիպեց որ ես հաշվեմ, թե ես քանի արքա եմ խաղացել, պարզվեց որ 18 արքա եմ խաղացել։ Սիրելի հերոստատիտող, մի մոռացեք եւ անպայման հաճախեք եւ օգտվեք Մանիտուն եւ Երևան Printing-ի ծառայություններից։ Մանիտունը ձեզ կօգնի ճիշտ ժամանակին եւ ապահով գումար փոխանցել ձեր հարազատներին։ Իսկ Երևան Printing-ը լավագույն որակով եւ ճիշտ ժամանակին կտպագրի ձեր պատվերները։ Խորհուրդ եմ տալիս։ Спасибо, что бы ты не стало. Я бросил, почти не глядя куда. Сынок! Գանք ձեր վեպին, ձեր գրքին, ես կարդացի ու շատ-շատ են երևի կարդացել, չգիտեմ տպականակը որքան է եղել։ 10,000 տպականակով էր։ Դուք գրողների միության անդամ եք, պարոն Թուրքի։ Չէ, չէ, ինչու չէ, որովհետև գիրքը լույս տեսավ 87-ին, այդ ժամանակ կոմունիստական էր գրողների միությունը և ինձ առաջարկեցին, որ դիմում գրեմ, ես ասի ինչ պետք է գրեմ, խնդրում ենք, որ ես պետք է խնդրեի, որ ինձ ընդունեն գրողների միությունը, իսկ ես խնդրել բառից կյանքումս ոչ ոքի ոչինչ չեմ խնդրել, դա ինձ համար բան էր, ես ուղղակի այն ժամանակ հիշում եմ ինչ ասեցի, պատասխանեցի, ասեցի համ վեբ գրեմ, համ խնդրեմ, դուք ինձ խնդրել եք, որ ես վեբ գրեմ։ Չէ, ուրեմն ես ինձ համար եմ գրել, գրել եմ պարտքերի, իմ քաղաքին, իմ ժողովրդին, իմ տեսած մարդկանցից, որոնցով ես դաստիարակվել եմ, ինչու պետք է ես խնդրեմ, որտեղ օրենք է, բան եւ այլն, եւ այդպես ես հեռացա առանց գրողների միության։ Պապեք, պապիկ չեմ ասում, պապ, ինչ զգացողություններ կա ձեր մեջ։ Ասեմ, ոչ մի թորս ինձ չի ասում պապ, ինձ ասում եմ Լևոն, կամ ասում եմ Լև, շատ ես ինձ հոգնեցնում, խնդրում եմ ազատի սենյակը բան, այսպես մենք ընկերներ ենք, երկու թոռնիկներ ունեմ, աղջիկ, որոնք որ առաջի դասարանում են, իսկ տղա թոռնիկս արդեն 4-րդ դասարանը, 10 տարին լրացավ մարդին, դա իմ բանն է, իմ ինչ ասեմ, ես տղա չունեցա, բայց ես թորնում եք երկու աղջիկ, հրաշալի եւ արվեստագետներ, հարկ տամ ասում, որ այդ տեսակ աղջիկներ ունեմ եւ հիմա էլ թորների դեր եմ, բայց ես ինձ պապիկ չեմ համարում, իրեք չեն համարում, չնայած ես ասում են, որ ես լավ պապիկ եմ։ Ախպեր ջան, մի հարց տա, չես նեղանա։ Ասա, դու քանի մոր կաթես գերել, որ ասեմ 4-ը կհավատաս։ Ձեռ արդում այ։ Օգորմատիկ պապս կասեր, շողոքորդ գարը 7 մոր կատ կուտի։ Ուրեմն, այսպես, հա։
Մեծավորների աչքի լույսն ես։ Եվ երբ ուզես կարող ես գնալ քաղաք, հա? Դե հիմա գնա քաղաք։ Գնա! Լսում եմ, պարոն ավակ։ Գործներիդ կասեք, դրա հաշիվը ես պիտի տեսնեմ, մենակ, ջուտո, ջուտո ջան, մենակ դու վկա եղիր, որ տեսնես, որ ամեն ինչ նամուսով կանեմ, տղամարդու պես, հա? Չէ, Արսեն ջան, այդպես բան չանես, Արսեն ջան, համել տղեր նարդ է մեծավորների աչքները մտեր, Եմ մոզու... Հարվանի մոզում պապի ասկ։ Կաց! Կաց! Մի տես, քանի ֆունտ կքաշի։ Երևի երեք ֆունտ, իսկ ինչ կավոր։ Իսկ ներեցեք, քանի հատ էսպես լմբուզ է պետք։ Որ բմբունները դոթը ծնդեն։ Թե որ կպավ, նեկն էլ հերիք է։ Թե կպավ, հլը մի արի։ Չուտո։ Գնա, գնա։ Ինչ ասիր, թե կպավ, Մենք երեքս, Վլադիմիր Մսերյանը, Գուժ Մանուկյանը, ինչու մենք զտարյուն արվեստագետներ ենք եղել, զտարյուն, թատրոնի սիրահարներ ասեմ, մշակներ ասեմ, ինչ էր պատճառը, որ մենք իսկապես տարօրինակ էլ ենք, ֆինանսից գաղապար անգամ չունեմ, թվաբանությունից ահավոր խեղճ մարդ եմ եղել, նախ որովհետև մի խոսքով, ու հանգարց մտնում եմ թատրոն ֆոնդի մեջ. Պարտքի գիտակցություն կար, և ես հասկանում եմ, որ թատրոնի այդ փառահեղ տրադիցիաները, որ մենք ունեցել ենք, որտեղ վերջնաշխով թատրոնը 50-40, 30-ական թվականներից մինչև 60-ական թվականները, այդ թատրոնը եղել է մեր ազգի մագարտակի չափանիշը, այսօր չկա այդ բանը, այսինքն ընկելա, ինչու ընկելա, որտեղ կենցաղը վատա, այսինքն հնարավորություններ չունեն բեմադրություն անելու։ Մենք երեքով գրեցինք երեք դիմակ պիեսը, և մենք զգացինք, որ դա մենք չենք կարող, նույնիսկ ինձ նման դերասանը, որ թատրոն ստեղծել բան, հնարավորություն չունեմ ես, և կասկածում էի, որ մենք կարողանանք իրականացնել։ Հետո դրան ավելացավ նաև դեկորացիա, զգեստներ, ծախս, բանը, որը չկար, եթե ես չեմ կարող իմ գրածը, օրինակ ասենք, թե կանաչ ստվեր պիես գրեցի, որը բեմադրվեց Գյումրիի թատրոնում և մեր դրամատիկական թատրոնում, այնտեղ էլ 4 ներկայացում խաղացվեց, այստեղ էլ 4 ներկայացում խաղաց, ինչի, այս ինչի պատասխան իմ ընդվզումն էր, ես հասկացա, որ եթե ես չեմ կարողանել, ապա ջահել տղաները, երիտասարդները, որ գալիս են, ինչպես պետք է անեն, և ես որդիական պարտ զգացի իմ մեջ, և ուշ գտա իմ մեջ, որպեսի հավաքվենք, մենք ստեղծենք այս ֆոնդը ին նպաստ հայ թատրոնի, հայ դերասանի, հայ ռեժիսորի, հայ նկարիչի, թատերական։ Ես ուզում եմ մի վերջին հարց տալ ձեզ, ումն մեր հաղորդումից առաջ ինչ-որ հաղորդումով կարծեմ բարև հաղորդումն է եղել, դուք հայտարարել եք, որ 80 տարեկան եք, և բավականին մեծ ասեկոստեր խոսակցություններ կան, հիմա մեր հաղորդմանը կարող եք անկեղծ ասել, քանի տարեկան։ Անգեղծ ասեմ, հիմա ուրեմն 70-ից մեջ եմ։ Այսպիսին էր այսօրվա իմ հաղորդումը։ Եվ կարծում եմ, այս հանդիպումը Լևոն Թուխիկյանի հետ, չնայած անցել այսքան ժամանակ, հետաքրքիր էր։ Եվ կարծում եմ և հույս ունեմ, որ դուք նույն հետաքրքրությամբ կդիտեք ռետրո նկարահանած հաղորդումները ուրիշ մեծերի մասին։
Դե ի՞նչ։ Դուք արդեն գիտեք, երևի արդեն ժպիտով ինձ ասում եք բարին ընձեզ Արթուր Էլբակյան։ Ընդունում եմ։ Ես էլ ձեզ եմ ասում, բարին ընձեզ սիրելի բարեկամներ, ինչպես միշտ ձեր հետ էր Արթուր Էլբակյանը։ Մանիտուն դրամական փոխանցումներ, ձեր ֆինանսական կամուրջը դեպի հայրենիք, այցելեք Գլենդելի Պասադինայի Հոլիվուդի կամ Նորթ Հոլիվուդի կենտրոն և ձեր առաջին փոխանցումը դեպի Հայաստան կատարեք անվճար։ Մանիտուն դրամական փոխանցումներ, արագ, վստահելի և մատչելի։ 1985 թվականից սկսած Երևան Printing-ն դապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net Երևան Printing